Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսողներ։ Բարև ձեզ, սիրելի բարեկամներ։ Եթերում պատրաստենք միասին հաղորդաշարը։ Բարև արտավար ջան։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ։ Ես տեսնում եմ ձուկ, թել պանիր, հաղկիթ եւ այդ ինչ է։ Ես էլ ուզում եք ուղարկեի հորթի մսի տակայի ձուկ։ Չէ, բայց սա ինչ է, ինչ է նա։ Համեմունք է։ Համեմունք։ Համեմի սերն։ Հասկացա։ Եվ այսպես, ո՞նց եք ոչում ճաշատեսակը։ Ձվածեղ ձկով։ Մհմ։ Սա էլի մեզ գրել է Համայակը Գյումրից։ Ահա, ես հիշում եմ, Համայակին, այո, այո։ Ասում ժողովուրդ ջան, որ միակ դեր տղամարդն է, որը մեզ ուղարկել է բաղադրատոմս, հիմնականում ուղարկում են կանայք, բայց մեր Գյումրից Համայակը մեր երևի կոլեգան է, չէ՞։ Ինչ ես կարծում։ Շատ հնարավոր է։ Շատ հնարավոր է, որ կոլեգա է, բայց հանդեպ չէ։ Չնայած իշքան ես հիշում եմ, գրել էր, որ խոհանոցի հոբի է իր համար։ Ահա, հասկանալի է։ Իր դու ունես հոբի։ Ես հոբի ունեմ։ Ինչ ես անում։ Քայլել։ Քայլել, հա, ուղղակի ես քայլում ես։ Ահա։ Ինչքան ես քայլել։ Բավականին։ Բավականին, հասկացա։ Եթե ամբողջ քայլածդ գումարենք, կարող է երկրագունդը պտտել ասես։ Չէ, այդ կան դեր չես հարցը։ Ժողովուրդ ջան, ինչպես տեսնում եք, մեր արտավազդը փուշից հանում է ձուկը, ճիշտ է։ Ահա։ Փշազատում են։ Փշազատում է։ Մի խորուրդ ձեզ էլի տնային տնտեսուներ եւ բոլոր այն մարդիկ, ովքեր ուզում են պատրաստել այսօրվա կերակուրը։ Եթե ձուկը բերում եք տուն եւ նա թարմ է, դեռ այսպես տաք է, կոպիտ ասած, նրան դնում եք, այո։ Հա։ Դնում եք նրան անպայման սարսարան, եթե ցանկալի է նա սարսարան, սարսարան, հա։ Դնում եք ամենասարը տեղ, որպեսզի նա մի քիչ սարի, դա հեշտ կլինի ձեզ այսպես մաքրել եւ եփելուց, հիշում եք, մենք մի անգամ ձեզ ցույց ենք տվել դա, եփելուց ինքը չի դեֆորմացվում, ճիշտ է, մնում է այնպես, ինչպես ձուկը կա։ Սա խնդրում եմ հիշեք, որտեւ ձուկը այն հիմնական ուտեստներից մեկն է, որը պետք է օգտագործի մարդ։ Ձկան մեջ կա ամենակարևոր կոմպոնենտը մարդու աչքերի համար, դա ֆոսֆորն է, որը օգնում է աչքերին լավ տեսնել, ճիշտ է։ Բավականին առաջընթաց, բավականին ի՞նչ ասեմ, ես շատ հպարտ եմ։ Ես այսպիսի բան չի տեսել, որ դու այսքան բան ասես ձկան մասին։ Ձկան մասին։ Դե աշխատում եմ էլի հետ չմնալ, արտավազդը պատրաստում եմ, ես գոնե կարողանամ մեկնաբանեմ ժողովուրդին։ Հաստատ ես լավ եմ սովորեցի։ Այո, այո, շնորհակալություն Վարդը ջան, շնորհակալություն։ Խնդրեմ։ Եվ այսպես եկել է ժամանակը, որ դու ինքնուրույն ինչ-որ բան պատրաստես։ Այ, ես չեմ կարծում, որ գիտես ինչ կուզենան ընդհանրապես, բայց արդյոք կուզենան հերթադիտողները տեսնեն, ես ինչպես եմ պատրաստում ինչ-որ մի ուտեստ։ Ես կուզենամ մի հատ տեսնեմ ինչպես։ Բայց մի րոպե, եթե ես պետք է պատրաստեմ, ուրեմն դու պետք է լինես իմ օգնականը, այո։ Կլինեմ։ Այ, մեծ սիրով պատրաստեմ։ Հա-հա։ Հասավ ժամը մուրը հանելու։ Եթե տեսնենք ժամը, ժողովուրդ ջան, տեսնենք արդյոք դա հնարավոր կլինի թե ոչ, հիմա մենք պատրաստում ենք ձվածեղ ձկով։ Բայց մի պայմանով։ Այո։ Ձվածեղ ձկով չէ, որ ես կլինեմ քո օգնականը։ Ահա։ Եթե քո մոտ կերակրը տեսակը ստացվի, ահա, խնդիր չկա, ես քո օգնականն եմ։ Ահա, եթե չստացվեց։ Եթե չստացվեց, ինչ։ Խոսի, խոսի, մեջդ մի բայ, Արթուր ջան, բաս, հա, ինչ կա։ Լավ, եթե ընթացքը ցույց կտա։ Հա, ընթացքը ցույց կտա։ Ես չեմ ուզում իհարկե այսպես վատ իմաստով հիշեցնեմ արտավազդին, ուղղակի մենք արդեն հա քանի ամիս է, որ արդեն եթերում ենք եւ արտավազդի խոստացածը չի անում, նա չի պատրաստում իր առաջի խոստացած կերակուրը նարինջով ձվածեղը, Արտուր ջան։ Հասկանում եմ, այսօր ձկով ձվածեղ ես պատրաստում, բայց մի օր արի անենք նարինջով ձվածեղը, որ մարդիկ տեսնեն։ Արտուր ջան, այսպեսի մի հարց, իսկ խանութներում վաճառում են արդեն համված ոսկորազատված ձկան միս։ Ճիշտն ասած, ես չեմ հանդիպել, բայց պիտի որ։ Այսինքն, եթե օրինակ տնային տնտեսուհին չի կարողանում այսպես զատել, կարող է ինքը հանդիպի, կարելի է ֆիլեից պատրաստել նա։ Կարելի է։ Կարելի է։ Ուրեմն Ժողովուրդ ջան, ինչ որ եթե տեսնում եք շատ դժվար է, չնայած սա առաջարկել եմ ես Համայակը Գյումրից, ուրեմն ինքը փորձել է, եթե ասում է տղամարդու մոտ, վստահ եմ, որ կանաց մոտ նույնպես կստացվի։ Ես ասեմ, որ դժվար գործ է։ Իհարկե թողնեն իսկ անակ, բայց խոհանոցում տղամարդիկ են ավելի։ Ճիշտ է, ես համաձայնեմ։ Խանակ ջան, մի մտածեք, որ մենք այդպեսի ինչ-որ ոչ գնասեր մարդիկ ենք, չէ՞, այդպես չէ։ Գիտեք ինչ կա, ես մի անգամ կարդացել եմ, որ դա հոգեբանորեն է այդպես, որ մենք սովոր ենք, որ մեր մայրիկները, մեր կանայք միշտ աշխատում են խոհանոցում եւ պատրաստում են կերակուր, դա այդպես դարեր ի վեր եկել է։ Բայց նույն եթե ես նենք օրնակ բանը, քարե դարը, չէ՞, այդպես է, տղամարդը գնում է որսի, բերում է որսամիսը, կինը պատրաստում է, միասին ուտում են, դա այդպես եկել է։ Բայց ինչ վերաբերում է պրոֆեսիոնալ խոհարարական աշխատանքին, դա ռեստորանում լինի, թե ինչ-որ մեծ սրճարանում կամ որտեղ,
իմ կարծիքով խոհարարը պետք է լինի տղամարդ, որտեղ տղամարդու մոտ միշտ ասում են ամեն ինչ համեղ ես ասում, ճիշտ է? Ասում են, հա։ Դե այսքան ժամանակ ահա մեր այստեղի գոհեգաները փորձել են քո պատրաստված ուտեստները եւ բոլորը գոհ են եղել, ճիշտ է? Գոհ են, չէ՞, ժողովուրդ, ամեն գլխով են անում։ Ուրեմն ինչ է կատարվում այստեղ, սիրելի բարեկամներ, վերցնում եք ձուկը, դնում եք սարսարան, որպեսզի նա սարճի, որ հեշտ լինի ոսկորազատել, ոսկորազատում եք, սա չեք թափում, չէ՞, որտեղ սարից կարելի ռուսական ուխա, չէ՞, այսպես պատրաստել։ Կարելի արգանակ պատրաստել եւ ապուրտել, այնպես որ չթափեք, թող մնա։ Հետո ուրեմն ոսկորներից որ հանում եք, կտրում հանում եք լողակները, որպեսզի նույնպես չխանգարեն, կտրտում եք մոտորապես 2 սանտիմետր վայնքով ձկները եւ հիմա տեսնենք ինչ ենք անելու։ Այսօր հետաքրքիր փաստ է, Արայիկը ընդհանրապես չի թողնում, որ ես խոսեմ։ Դե հասկանում ես, դու պրոֆեսիոնալ ես պատրաստման մեջ, ես պրոֆեսիոնալ եմ խոսելու։ Արայիկ, ծույլ, խփի ու հարի։ Խփեմ ու անեմ։ Տեսնենք ոնց է Արայիկը ձուն հարելու, որովհետև դրանից է կախված, թե Արայիկը կարող է աշխատել ինքնուրույն։ Ինքնուրույն չէ, ես օգնական կլինեմ այդ օրը իր մոտ։ Բայց պատկերացնում եմ, ինչքան դու ինձ առաջադրանքներ կտաս։ Դե հասկանում ես, իմ ֆանտազիան ընդհանրապես լավ է զարգացած, այնպես որ կբացես։ Դա էլ ես պետք է անեմ։ Ոչինչ չի կարողանում ինքնուրույն անել, Ժողովուրդ ջան, սովորել այն նման օգնական ունենալուն ու Իհարկե։ Ոչինչ։ Բիբար, կանես։ Ես ձու եմ խփում, խնդրում եմ դու արա։ Մի ձեռքով ձու խփի, մի ձեռքով բիբարն արա։ Հա, ես այսպես բիբար անեմ, դու փռացրու։ Տեսնում եք։ Այսպես տեսնում եք, հարգելի հեռուստատեսողներ, ինչպես է միանգամից գործը առաջ գնում։ Մի փոքր համեմիսեր։ Ես նաև կավելացնեմ այստեղ կիտրոնի հյութ։ Կիտրոնի հյութ։ Արտոյան, բոլոր ձկերի տեսակից կարելի է սա պատրաստել, թե հենց պետք է լինի մեր հայկական իշխանը կամ սիգը։ Բոլոր տեսակներից է կարծում կլինի անել մենակ ապխտածը։ Հա, ապխտածը դե բարձր չի լինի։ Ես մի զարմացել եմ կամ մարդիկ, որ ձուն հում սենց խմում են։ Ես էլ եմ փորձել, ինձ բավականին դուր եկավ։ Ինձ դուր չեկավ, ես փորձեցի, ինձ դուր չեկավ։ Փորձես հիմա դու։ Չէ, շնորհակալություն։ Փորձի։ Ես մի անգամ փորձել եմ, դուրս չի եկել։ Երկրորդ անգամ եմ փորձել, առավել եւս։ Իմ ձայնը դեռ փարկասո լավ է, օպերայում դեռ չեմ երգում։ Եկ չեմ էլ երգել։ Բայց ինչքան խնդրել են քեզ, որպեսզի դու ինչ-որ բան երգես, դու միշտ հրաժարվել ես։ Ես լսող դեր ունեմ, հասկանում ես, որ երգում է պրոֆեսիոնալ, ես լսում եմ երգում։ Դու ոչ պրոֆեսիոնալ երգի։ Ես պրոֆեսիոնալ դերասան եմ եւ անում եմ իմ դերասանությունը։ Արտո, ռուսերեն լավ խոսքը, ի դավազի դա գրիխա։ Թող հանգիստ ձուն խփեք։ Արեք, քո ուսանողական տարիներից ես չի եղա, որ նստել եք գինի եք ըմպել։ Օղի։ Օղի եք ըմպել։ Դե աղջիկները գինի, դու օղի։ Այո։ Հետո գիտարը վերցրել ես։ Ես գիտար նվագել չգիտեմ, դժբախտաբար։ Լավ, դաշնամուրն ես վերցրել։ Հա, վերցրել եմ թևից տակ, հա։ Սկսել ես նվագել ու երգել։ Ինչի՞ եղել դա։ Չէ, ես միշտ ձայնակցել եմ այդ մարդկանց, որովհետև սենց եմ։ Արտու ջան, արի պայմանավորվենք այսպես։ Գործդ անում ես կամ արա շատ լավ, կամ ընդհանրապես մի արա։ Եթե ես պիտի այնպես երգեմ, օրինակ որ կողքի են հերո անտաններից մի 10-15 հատ ագրավ գան եւ հանգարեմ մեր հանգիստ, ավելավա ես չերգեմ։ Իհարկե, ներկայացումների բանի մեջ երգում եմ, ստացվում է, բայց դրա համար պետք է միշտ բացվել, բան, դրամատրություն։ Ներկայացումներ երգել ես պետք է։ Հա, իհարկե, իմ այլ երգում եմ։ Բավական է այսքան, թե խփեմ։ Էլի խփեմ, էլի խփեմ։ Չգիտեմ, ինչի համար հարցրեց Արայիկը էլի խփելու համար, բայց թող խփի։ Թող խփի, դա էլի մեկ գործը անում է, էլի։ Ձեթը դուր։ Ահա։ Հիմա ավելացնում ենք զալատոյ սոնցը ձեթը։ Եվ սկսում ենք բռնիչը դուր, որ ես շրջեմ ձկները։ Արտու ջան, ես տեսնում եմ, ափսոս կոշիկների վրա բան չկա։ Կապիչներ։ Չէ, գտնեի հարթուկեի, սիրով կնվիրեի քեզ քո կապիչները։ Եվ տապակում ենք ձուկը։ Հեսա, եթե որ ապտեն ավարտի, ես կսկսեմ։ Եթե հետո դու իսկ ասես, չէ՞։ Հա, իհարկե։ Քանի որ ես խոսք եմ տվել, որ լինելու եմ քեզ օգնական,
դու ինքնուրույն ես պատրաստել, ես պատկերացնում եմ դու ինչ ես անելու այդ ժամանակ։ Թե ես բարի եմ, ընդհանրապես ես բարի եմ։ Ես չեմ հավատում, որ դու բարի ես։ Հավատում։ Հատո Ալբերտը հավատում, Կարենը, Երևանը, բոլորը հավատում, դու չես հավատում։ Լավ, անհավատ մարդ ես դու։ Տեսնենք քո բարիության աստիճան ինչքան է լինելու։ Ահա։ Տապակվում է ձեթի մեջ, հա, ինչպես ես հասկացա։ Տապակվում է ձեթի մեջ ամենված ձուկը։ Կտրատում ենք կանաչին։ Կանաչին, մանը։ Արա, ինչ է, բավական։ Բավական, հա, լավ է։ Խղճաց ինձ վերջապես հարցոն, ասես թե բավական, հա։ Ձերի բարեկամներ, ձվածեղ ձկով, հետաքրքիրը ինչ հետաքրքիր բան պետք է ստացվի։ Ընդհանրապես ես սիրում եմ ձվածեղը անել, գիտեք ոնց։ Ես եթե չեմ ցավում, մի անգամ արել եմ։ Ես ինչեւ ասեմ, ուրեմն ձկան վրա լցնում եք թել պանիր։ Ավելացնում ենք թել պանիրը։ Թել պանիրը։ Միջև արայիկը։ Որը հաճում է, չէ՞։ Ասում է թե ինչպես է սիրում ձվածեղը։ Այո, ես սիրում եմ ձվածեղը, գիտեք ոնց։ Օրինակ պատկերացրեք այսպես, որ երեկոյան ուշ եք գալիս մոտավորապես 11-ի կողմը գիշերվա, ճաշը դրված է, ձեր կինը ասում է, որ ընդեղա կարող է պատրաստել ստամբան, չես ուզում այդքան ուտես, առավոտյան որ արթնանում ենք, ժողովուրդ ջան, կարելի է օրինակ պատի ասեք, ասենք թե մի քիչ փլավ ա մնացել, մի քիչ կապրետ ա մնացել, այդ բոլորը ասենք հավասար կտրտում եք, լցնում եք ապակի մեջ, վրան ձու եք կոտրում, ես դու ասում եմ համ երեկվա ընթրիկ եւ այսօրվա նախաճաշի իրար հետ ավելացրեցի ձու, այո ձու, այդքան իմ հարած տանջանքներով հարած ձու, այո, ավելացնում ենք կանաչին, հետաքրքիր ուտես դա, իսկապես հետաքրքիր է։ Արտո, ես միշտ նկատել եմ, որ եթե ուզում ես ձվածեղը բարձանա, դու տապակի կափարիչը փակում ես, այդպես է, չէ՞։ Եթե չես ուզում բարձանա, չես փակում։ Բայց ինչի՞ չես ուզում, որ բարձանա։ Չէ, հարցնում եմ, ես չեմ ասում, ուզում եմ կամ չէ։ Ձերի բարեկամներ, պատրաստում ենք մեր համայակի, մեր ընկեր համայակի ուղարկած բաղադրատոմսով ձգող ձվածեղը, համայակը ապրում է Գյումրիում, մեն այնտեղից ուղարկել են մեր էլեկտրոնային փոստին։ Պատրաստում է շատ արագ եւ իմ կարծիքով, եթե ես վստահ եմ, որ շատ համեղ կլինի, դրանով կարող եք դուք գլուխ գովել, ասեք, իսկ դուք օնակ ձվածեղ ձկով պատրաստել եք, շատ եք ասեմ, ոչ, եկեք փորձեք, այո, խնդրեմ, ձվածեղ ձկով, այո։ Եվս 2 րոպե եւ ձվածեղը մենք պատրաստել ենք։ Իմ կարծիքով սա քնի շատ սննդադար ուտես, չէ՞։ Բավականին։ Եվ այո, որ լավ կկշտացնի բոլոր այն մարդկանց, ովքեր որ փորձան։ Հիմա տեսնենք ինչ կստացվի։ Ընդամենը 2 ամիս առաջ ես ամեն ինչ հուշում եի Արայիկին, ասում էի՝ «Դանակ դուր, պատարա քաղտուր, այդ դանակը դիր այնտեղ, մարդն լրիվ ինքնուրույն»։ Այո, ձինձյու մոտ որ կապում ես, կամ կծում ես, կամ խացի է խմում։ Ճորտ, տեսնում եք, հուսով եմ, տեսքը շատ ախորժաբեր է եւ շատ լավ բուրմունք ունի, որտեղ եթե վերցնենք, արդեն արի sense ասեմ, եթե վերցնենք բաղադրատոմսը, ինչ է, ձուկ, շատ համեղ եւ օգտակար ուտես, որան թել պանիրոպսինա հաճի, չէ՞, այո, եւ ձու։ Այսինքն մենք ստացանք տենց պիրոգի նման։ Պիրոգ, հա, հա, փխված տիպես մի բան, այո։ Որ կարելի է այդպես ուտել։ Բայց ինչ գեղեցիկ տեսք ունի, չէ՞, տապակի մեջ ունի։ Ես օրինակ հենց այսպես կմատուցեի սեղանին, ըհը, բայց քանի որ ահա մեր ծվածեղը պատրաստ է, մի փոքր էլ համեմի սեր, ավելացնենք այսպես մի քիչ այնտենց ապսեի վրա, որ շուտ տեսք ստանանք, կարող ենք նույնիսկ մի քիչ այսպես անել, սեպի բար, այո, հա, սա արդեն ձևավորումն է, ժողովուրդ ջան, կողքերը սևացնում է եւ վերջում իհարկե ռեհան, ասպրան, ասպրան, այդ ռեհան, բազիլիկ, ճիշտ է, բազիլիկ ռուսերեն, ասպրան հայերեն, իսկ ռեհանը իտալերեն, ռեհանը չգիտեմ ինչ է դրան, եւ այսպես մեր կերակրատեսակը պատրաստ է։ Ծվածեղ իշխան ձկով, իշխան 600 գրամ, թել պանիր 100 գրամ, ձու 3 հատ, համեմի սերմ, կանաչի, աղ եւ պղպեղ ըստ ճաշակի։ Եվ ինչ կասես։ Ճիշտ ասած ես չեմ ուզում փորձեմ։ Ես չեմ սիրում այս բաներ։ Ինձ դուր է կապիտես։ Ուղղակի մեջ ավելացրել էի տենց կատ, դրամա չեմ ուզում։ Թե երբաց վիճակում ոչինչ։ Լավ, ամեն դեպքում շնորհակալություն հայտնենք համայակին այդպիսի ուշադրության համար,
Պատրաստումները ձեզ շատ-շատ են։ Հերթով բոլորը պատրաստելու ենք, այսօր պատրաստեցինք սա, հիմա էլ ես փորձեմ։ Մինչ Արտուն փորձում է, ասեմ Ժողովուրդ ջան, ձկի այն ավանդական համը, որ մենք միշտ ունենք, որ մարդը կավաճի, այդ համը չկա։ Շատ հետաքրքիր է։ Փոխարինում է եւ կանաչու համը, եւ ձույի համը, շատ հետաքրքիր է եւ շատ համեղ, ինչ դուր եկավ ապրի հմայակը։ Եթերում պատրաստենք միասիններ, կհանդիպենք մյուս հաղորդման, ճիշտ է։ Այո։ Հաջողություն։ Հաջողություն ձեզ։ Կատ խմես։